ճիշտ նա եթե վերադառնանք ավելի ազիկ բունտը հրաժարական իմ հարցը մեկն է, բայց մի փոքր ենթահարցեր են, որպեսզի չկտրվի, հետո ասեմ։ Տեսեք, մինչ իշխանապահպությունը 2018 թվականի ընդունենք, որ լայն շրջանակների կողմից դուք հայտնի չեք եղել։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը ձեզ վստահեց, դուք բավականին հայտնի դարձաք, և արդյոք զուտ բարոյական նկատառումներով ճիշտ չէ ձեր հրաժարականը ավելի այսպես հանգիստ, հա, առանց գիտեմ հայտարարությունների անել, այսինքն չխոսա, դուք ասացիք հիմա խոսելու մասին, այդ արդյոք զուտ բարոյական առումներով ճիշտ չէ ավելի հանդարտ հրաժարականը։ Նախ սկսեմ հարցի սկզբից, ինչ վերաբերվում է հանրային լինել կամ չլինելու։ Իմ աշխատանքը վերջի 20 տարիներին չի ենթադրել հանրային գործունեություն։ Դա է պատճառը, որ ես հանրային ճանաչում չեմ ունեցել։ Եվ կարող եմ ասել, որ բացի Նիկոլ Փաշինյանից մնացած այն մարդիկ, ովքեր այսօր եկել են իշխանության, գրեթե 98%-ը նրանցից որևէ մեկը հանրային ճանաչում չի ունեցել։ Իշխանության գալուց հետո յուրաքանչյուրը իր աշխատանքով կարողացավ իր տեղը զբաղեցնել այս հասարակության մեջ, և այն տեղը և դերը, որը զբաղեցվեց ազգային անվտանգության ծառայության կողմից և անձամբ իմ կողմից, դուք բոլորդ ականատես եք եղել, թե ինչ ահռելի մեծ վստահություն է ձեռք բերել ազգային անվտանգության ծառայությունը, թե ինչ վերաբերմունքի եմ արժանացել ես որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն մեր հասարակության կողմից։ Ինչ վերաբերվում է բարոյական կողմին, բարոյական չէր լինի այն, եթե ես կոնֆորմիզմից ելնելով շարունակեի զբաղեցնել իմ պաշտոնը և չբարձրաձայնեի վտանգների մասին։ Իմ և Նիկոլ Փաշինյանի մեջ եղել են տարաձայնություններ, որի մասին ես բարձրաձայնել եմ իմ հրաժարականի տեքստով։ Տարաձայնությունները հիմնականում եղել են քաղաքացու, հասարակության և պետության ընկալումների մեջ։ Եթե կուզեք, մեր տարաձայնությունները եղել են առհասարակ կյանքի ընկալման և վերաբերմունքի մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին հրաժարականիցս առաջ, առավել ևս հրաժարականից հետո ոչինչ պարտք չեմ։ Ես կատարել եմ իմ աշխատանքը, ես արել եմ ամեն ինչ, որպեսզի հեղափոխության ժամանակ տրված խոստումները մեր հասարակությանը իրականանան, ինձնից կախված ամեն ինչ։ Իսկ հրաժարականից հետո երբևիցե ափսոսանքի զգացում ունեցել եք։ Ոչ, ես չեմ ափսոսել իմ հրաժարական ներկայացնելու համար, ես ափսոսում եմ միայն նրա համար, որ մենք չենք կարողացել արդարացնենք այն բազմահազարանոց մարդկանց հույսերը, չեն կարողացել արդարացնել մեր քաղաքացիների այն սպասումները, և ընդհակառակը եղել են շատ մեծ հիասթափության առիթներ։ Բայց եւ վերջինը ասացի եմ անը նույն թեմայի հանդիպումը, հա, տեսեք, դուք ձեր հայտարարությունը երբ որ անում եք, հա, խոսում եք, ամեն դեպքում տարբեր կարծիքներ կան, հիմա շատ հատվածը, որ կամ ձեզ մեղադրում են, որ դուք դավաճանել եք Փաշինյանին, կամ մեղադրում են Փաշինյանին, որ ժամանակին վստահել է ձեզ, դուք այս տիպի գնահատականներից չեք վախենում։ Նման գնահատականից, դավաճան կոչվելու գնահատականից թող վախենան նրանք, ովքեր դավաճանեցին հեղափոխության գաղափարներին, թող դավաճան պիտակավորումից վախենան նրանք, որոնք իրենց անձնական շահը
վերդասեցին հանրային շահից։ Թող դավաճան պիտակավորումից վախենան բոլոր նրանք, ովքեր շատ կարճ ժամանակ հետո սթափվելու են և ասելու են, որ չենք հասկացել, թե ինչ ենք անում։ Անուններ կտաք այդ ովքեր։ Ես կարծում եմ, անուններ այսօր ես չեմ տա, բայց խոսքը վերաբերվում է այն շրջանակին, որը այսօր իշխանության մեջ։ Հիմա բավականին ոչ այնքան հաճելի բան պիտի հարցնեմ, որ ովքեր են տվել հանձնարարություն պլանավորել և իրականացնել Դուշոն Կաշոուն, այդ պլանավորել և իրականացնել Քոչարյանի կալանքի օպերացիան։ Պարոն Գալաջան, ես չեմ կիսում ձեր գնահատականը, որ Դուշոն Կաշոուն դա կազմակերպված ինչ-որ միջոցառում է։ Ազգային Անվտանգության Ծառայությունը իրականացրել է լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և բացահայտել է կոնկրետ հանցագործություններ։ Այն հետագայում ինչ գնահատականներ տրվեցին այդ ամենին, ես չեմ դրա պատասխանատուն, բայց այն ինչ որ ներկայացվել է Ազգային Անվտանգության Ծառայության կողմից տարածված տեսանյութի մեջ, ամբողջությամբ համապատասխանում է իրականությանը։ Իսկ քննությունը իրականացրվել է արդեն հատուկ քնչական ծառայությունում, նախաքննության հետ Ազգային Անվտանգության Ծառայությունը որևէ առնչություն չի ունեցել, և եթե կան որոշակի հարցեր, դժգոհություններ և այլն, այդ հարցով պետք է դիմել նախաքննություն իրականացնող մարմնին։ Բացի այդ, այսօր ընթանում է դատաքննություն և բոլոր ապացույցները ի վերջո հանրությանը դառնալու են հասանելի և գնահատականը կտրվի։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի գործին, ես չէի կոչի դա Ռոբերտ Քոչարյանի գործ, դա մարտի 1-ի գործի բացահայտման մասին է խոսքը։ Մարտի 1-ի գործ ասելիս մենք բոլորս հասկանում ենք, ես հասկանում եմ, որ առաջնահերթությունը պետք է դրվեր այն 10 զոհված մարդկանց սպանությունների բացահայտման ուղղությամբ։ Հիմա հարց է առաջանում, այսօրվա գործընթացները, քննությունը արդյոք նպաստում է այդ 10 զոհերի սպանության բացահայտմանը։ Ես կարծում եմ ոչ։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին, այս հայտարարությունից հետո լինելու են, ես գիտեմ, շատ տարբեր մեկնաբանություններ, բայց ես ուզում եմ նշել, որ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, կալանավորումը ընտրված է սխալ, և նա երբևիցե որևէ իր քայլով չի ցույց տվել, որ խուսափում է քննությունից։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ խափանման միջոցը Ռոբերտ Քոչարյանի վերանայվեր, դա նաև կթուլացներ լարվածությունը հասարակության որոշ շրջաններում և միայն կնպաստեր գործի լիարժեք քննությանը և բացահայտմանը։ Իսկ մենք բոլորս ուզում ենք, որ մարտի 1-ի գործը բացահայտվի։ Ես չեմ կարծում, որ կա որևէ մեկը, որը դեմ է մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Իսկ ձեր կարծիքով մարտի 1-ի գործ ասվածը չի ենթադրում նաև պատասխանատվության կանչել գլխավոր սադրիչին Նիկոլ Փաշինյանին։ Ես նորից չեմ ուզում կիսել ձեր գնահատականը, ես կարծում եմ քննությունը պետք է իրականացվի բազմակողմանի, լիարժեք, որպիսի որևէ մի կողմի մոտ հարցեր չծակի։ Այդ քննության ընթացքում, եթե կպարզվեն, որ մեղավոր են այս կամ այն փորձող անձը, պետք է նրանց անպայման ևս կանչել պատասխանատվության։ Բայց քանի դեռ մենք չունենք քննությամբ ապացուցված որևէ մեղադրանք, որևէ մեկին մենք մեղադրելու իրավունք չունենք։ Բայց փաստ է, որ ուժային կառույցները վարչապետի գրպանում են, այսօրով պետք է կանչի պատասխանատվության, կամ ով պետք է։ Պարոն Անցյալ,
Ինչքան էլ խուսափեք ձեր պաշտոնավարման շրջանի հետ կապված փակագծեր բացելուց, ըստում է, որ բազմաթիվ հարցեր կան նախատակված հասարակության մեջ, որ եթե նույնիսկ մենք հիմա խմբագիրներս այստեղ չբարձրացնենք, վաղը մյուս օրը դուք դուրս եք գալու փողոց, շփվելու եք մարդկանց հետ, քաղաքական ձեր գործունեության ընթացքում այդ հարցերը անպայման հնչելու են։ Հա, դրա համար կարծում եմ, որ արժի առավելագույն անկեղծ ու բաց լինել հասարակության հետ, ինչ-որ փակագծեր բացել։ Ես ասացի, ես պատրաստ եմ պատասխանել ցանկացած հարցի, որը չի պարունակում պետական գաղտնի։ Շատ լավ, հիմա վերադառնալով ձեր պաշտոնավարման շրջանը։ Այո։ Մեզ շատ հետաքրքրում է մասնավորապես, թե ինչպես է աշխատել անվտանգության ծառայությունը, ինչ հարաբերություն է ունեցել վարչապետի և կառավարության հետ, ինչ հանձնարարականներ են միջեցվել, այդ թվում անօրինական հանձնարարականներ, որոնք դուք կատարել եք, հասկանալի է, որ ինչ-որ մի բան կուտակվել է մինչև ձեր հրաժարականի պահը, բայց համենայն դեպս դրանից առաջ հաստատապես եղել են ինչ-որ երևույթներ, որոնք ձեզ անհանգստացրել են, չէ՞, այդ հասունացել է այդ պահը։ Արդյոք այդ փուլում ձեր պաշտոնավարման ունեցել եք անկեղծ խոսակցություններ վարչապետի հետ, զուշացրել եք իրեն հնարավոր հետևանքների մասին, կոնկրետ գործերի հետ կապված ինչպիսի տարաձայնություններ են եղել, ինչպիսի կոնֆլիկտներ եք ունեցել իր հետ։ Ցանկալի է, որ մի քանի օրինակներով նաև հիմնավորեիք, հա, այդ փուլը մենք ավելի պարզ հասկանայինք, թե ինչպես է տեղ ունեցել ձեր 2.5 տարվա աշխատանքը մինչև հրաժարականի պահը։ Քանի որ ձեր հարցը պարունակում է մի քանի հարցեր, ես փորձեմ տարանջատել և հերթով պատասխանել։ Նախ ուզում եմ սկսեմ նրանից, որ երևի թե շատ լավ հասկանում եք, որ 20 տարվա օպեր աշխատողի ստաժ ունեցող մարդը, սպան, գեներալը երբեք չի պատմի իր անձնական և աշխատանքային զրույցների մասին վարչապետի հետ։ Բայց այնուամենայնիվ ձեր հարցի մեջ եղավ մի հարցադրում։ Եղել են տարօրինակ հանձնարարականներ, տեղել են անօրինական հանձնարարականներ, բազմիցս վարչապետը հրապարակայնորեն տվել է մեզ այնպիսի հանձնարարություններ, որոնք ուղղակի կատարման ենթակա չեք։ Օրինակ, կառավարության նիստին վարչապետը ասում է, հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը ստուգել գազալցայականների ՀԴՄ կտրոնները։ Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը տեղորոշել սևազգեստ մարդկանց, որոնք զինված շրջում են քաղաքում, չգիտեմ ինչ սևազգեստ մարդիկ, ինչ զինված մարդիկ։ Վերջի զարգացումները ցույց տվեցին, որ չկան զինված մարդիկ, կան հորինված ինչ-որ կերպարներ, որոնք իբր ահաբեկում են ժողովրդին, իբր ժողովրդական պահանջ է և իբր նրանք հասարակությանը վտանգ են ներկայացնում։ Վերջին իրադարձությունները նայելով և վերլուծելով, ես ուղղակի ափսոսում եմ, որ նման ցածր մակարդակի է իջեցվում իրավապահ համակարգի, ողջ իրավապահ համակարգի գործունեությունը։ Անլրջացնում են, մարդիկ արդեն ծիծաղում են, դուք հասկանում եք, մարդուն բերման են ենթարկում, մարդը դուրս է գալիս և ծիծաղում է և հարցազրույց է տալիս և ինչ-որ արտահայտություններ է անում, անթույլատրելի արտահայտությունների դեպ, անթույլատրելի, բայց ինչի է նման իրավիճակ ստեղծվել, ինչի է ստեղծվել։ Եթե նպատակը մարդկանց վախեցնել, լռեցնել, ես մի ավելի լավ առաջարկ ունեմ գործող իշխանությունների։ Խորհրդային միության տարիներին հենց ռուսերեն ասում էին 15 սուտկա տվեցին, ով իրան խելոք չէր պահում, բռնում տանում էին 15 սուտկա, նստասում էին, թող մի հատ օրենք ընդունե, ով իրանց դեմ է խոսում կամ ով իրան խելոք չի պահում կամ դաստիարակչական
նկատառումներ, ստանեն 15 սուտկա նստացնեն, գոնը կասենք մի հատ օրենք են ընդունել, տենց ինչ-որ մի բան են ա, ինչ ա նշանակում մարդկանց, մարդը սախորը ոստիկանության դիմաց կանգնում ա, ամբողջ օրը գնում ա, հասնում ա տուն, թևերը օլորում են, պարկաստում են գետին, ոնց որ վերջի ահաբեկ չի, բերում են ոստիկանություն, կեշամ հետո բաց են թողում, դա նորմալ ա, իհարկե նորմալ չի։ Զենք են պնտրում, ավտոնք են ուզարվում։ Այնու հետև շատ կարևոր մի հանգամանքի վրա եմ ուշադրություն ուզում դարձնել։ Հայկական ժամանակ օրաթերթի խմբագրականում գրվում է, որ ոստիկանությունը սաբոտաժ է անում և բերման է ենթարկվում անհիմն մարդկանց, որ դեմ է հեղափոխությանը։ Դուք հավատում եք, որ ոստիկանությունում ինքնուրույն որոշում են, որ կարան գնան ինչ-որ սրան, նրան կամ մյուսին բերման ենթարկե, հանրային, հասարակական, քաղաքական գործիչների։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, կամ վերջին հանձնարարությունը ազգային անվտանգության ծառայությանը։ Այո, դուք ասացիք, սատանայի հետ որոշ շրջանակների կապը պարզելու։ Դե, գիտեք ինչ, ազգային անվտանգության ծառայությունը դա զինվորական մարդիկ են, որոնք իրենց վերադասի հրամանները ընդունում են որպես… Իսկ չեք կարծում, որ ես հանդիպումից հետո ձեր նկատմամբ նման ինչ-որ քայլ կատարվի, ոնց կարդալ գանքի։ Դուք վերջերս նաև հատուկ քնչական կոմիտեի եք գնացել դատարանության գործով։ Ես ինձ հրավիրել են քնչական կոմիտե հաղթանալուսման գործով որպես ՎԿ հարցաքնվելու, հարցաքնվել եմ, ներկայացրել եմ իմ ունեցած տեղեկատվությունը, դա նախաքննական գաղտնիք է, դրանից ավել բան այս պահին ես ասել չեմ կարող։ Երկրորդ գործով, որով հրավիրվել եմ քնչական կոմիտե, դա եղել է Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում, ևս տվել եմ ցուցմունք, որի մասին էլի չեմ կարող մանրամասներ հրապարակել, դա նախաքննական գաղտնիք։ Երբ վարչապետը ձեր կարծիքով անհեթեթ հրաման էր տալիս, ենթադրենք, դուք նստած եք, չէ՞, այդ կառավարության մեջ, ենթադրենք գազանացման կայանները ստուգել, դուք ինչ եք ասում։ Ես, եթե ասեի ես, մինչև հեսուր կշարունակեի մնալ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, կլինեի բոլորի կողմից շատ սիրված Վանեցյանը, կլինեի Facebook-ի ամենաթիվ մեկ սիրված հերոսը, և չէի գնա այս դժվար ճանապարով, որը որ ես որոշել եմ, ընտրել եմ և գնալու եմ։ Ես իմ ողջ ծառայության ընթացքում որևէ անօրինական հրաման չեմ կատարել, որևէ անօրինական հրաման չեմ կատարել, թե ինչպես չեմ կատարել և շարունակել եմ պաշտոնավարել, այդ հարցի հասցեատերը ես չեմ, խնդրում եմ այդ հարցով դիմեք Նիկոլ Փաշինյանին։ Вот ситуация как бы понятна, и стало понятно, что никогда, возможно, никогда специальная следственная служба не была вынуждена заниматься внутренней повесткой, хотя бы в достаточной доли в сравнении с внешней. Я не намеренно... Я ваш вопрос, честно говоря, не понял. То есть внутренней повестки имеете в виду все эти... Вещи, а может быть, там были и какие-то разумные предложения, мы же не все знаем. Но мне очень любопытно, в последнее время создавалось впечатление, что СМБ занимается исключительно внутренней повесткой. Она не занимается... как бы проблемами, которые связаны с безопасностью в достаточной степени, только потому, что
никогда об этом не говорилось, о внешней повестке, никогда не говорилось, и сейчас не говорится всерьез, но оставались ли ресурсы при таком актуальном наборе посылов на внутреннюю повестку, оставались ресурсы на внешнюю? И вообще этот фрагмент, этот серьезный посыл, он в каком состоянии? И в процессе того вашей службы, и позже. Как? Спасибо большое за вопрос. Я не знаю, ответить на русском или на армянском. Как? На армянском. Давайте тогда я отвечу на армянском. Давайте, те время, как патасханем хайрен, որպիսի ազգային ավտանգության ծառայությունը շատ բարդ և բազմաշերտ կառույց է։ Ազգային ավտանգության ծառայությունը օրենքով վերապահված իր լիազորություններն է իրականացնում և հանդիսանում է Հանրապետության անվտանգային համակարգի ամենաառանցքային դերակատարներից մեկը։ Ազգային անվտանգության խնդիրներն են հետախուզությունը, հակահետախուզությունը, աբեկչության դեմ պայքարը, պետական սահմանների պահպանությունը, ինչպես նաև հանցագործություններ, տնտեսական և կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտումներ։ Տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների բացահայտումները իմ պաշտոնավարման ընթացքում եղել են բոլորի աչքի առջև։ Մեր աշխատանքի ընթացքում հավաստիացնում եմ ձեզ, որ մենք ունեցել ենք լրջագույն հաջողություններ հետախուզական ոլորտում, լրջագույն հաջողություններ հակահետախուզական ոլորտում, լրջագույն հաջողություններ ռազմական հակահետախուզության ոլորտում։ Մենք լուրջ համագործակցություն ենք ունեցել տարբեր երկրների, օտար երկրյա հատուկ ծառայությունների հետ աբյեկտության դեմ պայքարի ուղղվածքայելերում, և այդ աշխատանքները մեր յուրահատկությունից և առանձնահատկություններից ելնելով երբեք չի բարձրաձայնվում այդ աշխատանքների մասին, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ այդ աշխատանքների մասին մշտապես տեղեկացված է եղել, զեկուցվել է վարչապետ, այդ տեղեկատվությունները մշտապես հասու են եղել վարչապետին, այդ տեղեկատվությունների մասին ես զեկուցել եմ նրան, և միշտ ազգային անվտանգության ծառայությունը արժանացել է շատ բարձր գնահատականի։ Կուզեի այստեղ հիշես երկրի ղեկավարի, ում մենք ենթակա ենք, ազգային անվտանգության ծառայությունը ուղիղ ենթակա է վարչապետին։ Եվ այն պնդումները, որ եղան իմ աշխատանքից ազատվելուց հետո, որ իբր ազգային անվտանգության ծառայությունը թերացել է իր աշխատանքների մեջ, դա է իբր Վանեցյանի պաշտոնակության պատճառը, ես ուզում եմ նախ ֆիքսենք, որ ինձ որևէ մեկը աշխատանքից չի ազատել, ես եմ ներկայացրել հրաժարականի դիմում։ Իսկ ինչ վերաբերվում է դժգոհել են, թե չեն դժգոհել, դա անակնկալ է եղել երկրի ղեկավարի համար, դա անակնկալ է եղել ձեր հրաժարականը։ Առաջի դիմումով հեռացել եք, թե ուրիշ։ Ոչ, եղել են նաև այլ դիմումներ, եղել են քննարկումներ, ի վերջո այն եղել է ուղիղ առաջինը եղել է գաղտնելուսումից անմիջապես, հետո հրաժարականի դիմում, հետո եղել է ընթացքում և եղել է այդ ժամանակ։ Եվ երբ որ էլի դա եկեք տեղավորենք իմ դեմ տարվող տեղեկատվական արշավի շրջանակներում, երբ հայտարարում էին, որ իբր դժգոհ է եղել վարչապետը ազգային անվտանգության ծառայության աշխատանքից, դրա համար է ազատել Վանեցյանին աշխատանքից, ես ուզում եմ մի բան ուղղակի վերհիշենք։ Դեկտեմբերի 20-ին ազգային անվտանգության ծառայողի տոնի օրվա կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության ծառայությունում մի ծավալուն ելույթ ունեցավ և գնահատեց ազգային անվտանգության ծառայության աշխատանքը ամենաբարձր գնահատականի արժանացրեց, ամենաբարձր, երևի թե որևէ պետական մարմին այդ շրջանում նման բարձր գնահատականի չի արժանացել։ Ես
այդ գնահատական տալու, ընդհանրապես 2 ամիսը չեմ աշխատել ազգային անվտանգության ծառայությունում։ Ընդհանրապես այդ կարճ ժամանակատվածը, բայց ես ուզում եմ հավաստիացնել ձեզ, նաև մեր հասարակությանը, որ ազգային անվտանգության ծառայությունը, չնայած այս հիմիկվա տիրող իրավիճակին, անհասկանալի մթնոլորտին, կատարում է իր առջև դրված բոլոր խնդիրները, կատարում է շատ որակյալ, և մենք ունենք բավականին դրական արդյունքներ մեր հիմնական ուղղությունների աշխատանքների մեջ։ Օրինակ ինչու նույն Նիկոլ Փաշինյանն է շրջապատով, ակնհայտորեն վախենում է ԱԱԾ-ից, և ինչու նաև խոսակցություններ են վարվում, օրինակ Սաֆարյան Ստյոպայի հիմնարկի փորձագետների կողմից, որ ԱԱԾ-ը գործում է խորքային պետություն, որի հախից չի կարողանում գալ Թավշյա իշխանությունը։ Ուրեմն, ազգային անվտանգության ծառայությունում աշխատում են նվիրյալ սպաներ, նվիրյալ մարդիկ։ Ազգային անվտանգության ծառայությունում բոլոր, գրեթե բոլոր, իհարկե լինում են բացառություններ, գրեթե բոլոր ծառայողները դա ազգի և պետության նվիրյալներ են։ Մենք աշխատում ենք 7 օր 24 ժամ ռեժիմով։ Ես երբ առաջին օրերը նոր արդեն էլ չէի աշխատում, պաշտոնաթող գեներալի կարգավիճակում, իմ համար տարօրինակ էր, որ ես կարող եմ հեռախոսս մոռանալ ինչ-որ մի տեղ, անջատել, քնել, ընտանիքիս հետ ժամանակ անցկացնել, գնալ ինչ-որ մի տեղ, մեկնել երկրից, 20 տարի մեր համար երկրից մեկնելը իմ համար եղել է այդպես մի անհասկանալի ճոխություն, որը երբեք չեն կարողացել թույլ տան։ Բայց, ինչպես ասեցի, ազգային անվտանգությունում աշխատում են նվիրյալներ, բայց դրա հետ մեկտեղ դա շատ զգայուն և նուրբ համակարգ է։ Եվ այն արտաքին ազդակները, որը ստանում է ազգային անվտանգության ծառայությունը օրվա քաղաքական իշխանությունից, շատ մոտ է ընդունում իրեն։ Օրինակ, երբ լրջորեն քննարկվում է հարց, ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը սարքել քաղաքական և նշանակել քաղաքացիական ինչ-որ մեկի, ու ինչ-որ մեկի անունները սկսում է շրջանառվել, ինչ-որ մեկերի անուններ սկսում։ Դուք հասկանում եք, այդ մարդկանց, այդ մեր ծառայողների ապրումները, հետո երկրի վարչապետը կառավարությունում ընդունում է Սասնա ծռեր զինված խմբի անդամներին, որից հետո տարածում է հաղորդակրություն, որ հանդիպում կայացավ ես ինչի։ Ինչ պետք է մեր ծառայողները դրանից, ինչ ազդակներ պետք է ստանան և ինչ պետք է անեն։ Ես չեմ ասում, չեմ պնդում, որ ազգային անվտանգության ծառայությունում կա ինչ-որ դավադրություն կամ չգիտեմ ինչ-որ սև ուժեր են, ոչ, ուղղակի դա ինստիտուցիոնալ կառույց է, որը մշտապես ծառայում է պետությանը, անկախ նրանից, ով է այսօր իշխանության։ Մենք ունենք մեր առջև դրված խնդիրները, որը մենք կատարում ենք պատվով և շատ ուշադիր։